Իհարկե այլ մեծ աշխատանքներ ու ծավալների գործեր էլ կա, որոնք որ մենք անում ենք, օրինակ առողջապահության ապահովագրություն եւ այլն, բայց սա շատ կարեւոր մեսեջ է, որ տնտեսական աճ, եթե մենք ունենում ենք, դա նշանակում է, որ մի քանի ամիս անց ամենաուշը մարդու կյանքում փոփոխություն լինելու, մարդու կենսաղում փոփոխություններ ունենալու։ Այսինքն սա նախընտրական կաշառք չէ, ինչպես ընդդում են։ Չի կարող այդպես լինել։ Մենք իմ կարծիքով անգործության մատնված կլինեինք, որովհետև ես չեմ կարծում, որ կարելի է ինչ է թե այդպես չշահարկեն, մենք ասենք դե եկեք օրինակ կենսաթոշակները ավելացնենք ոչ թե ապրիլին, այլ օրինակ հուլիսին։ Այդպես կարելի է անել, բայց կներեք ապրիլ, մայիս, հունիս, այդ ամիսներին այդ մարդիկ կենսաթոշակը չավելանա, եթե կա հնարավորություն անպայման ավելացնելու ենք։ Բայց Փաշինյանը ասում է, որ 10,000 դրամը որ տան, չգիտեն ինչ են ծախսելու, ինչ փոխվեց 3 ամիս առաջ, որ որոշեցիք, որ գիտեն այդ տեղը, որտեղ պետք է ծախսել։ Մեր ընդդիմությունը, այդ թվում նաև ընդդիմադիր լրատվամիջոցներ, իհարկե դա իրենց գործն է, շատ են սիրում, վերցնեն առանձին մեր խոսքերից ինչ որ մի հատված, հատկապես վերջին օրերին դա ակտիվացել է, ապագայում ավելի է ակտիվացել, կտրեն մի հատ փոքրիկ հատված եւ սկսեն դրա շուրջ մեկնաբանություն կառուցել։ Ես ներկա եմ եղել ինչի մասին է խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ եղել թե ընդհանրապես փողի հետ վարվելու ծախսի հետ կապված որոշ դեպքերում կան, այսպես ասած, այսինքն այստեղ էլ ցանկացած պարագայում իհարկե ֆինանսական կրթությունը ինքը կարևոր է եւ ինչքան բարձր է մարդու ֆինանսական գրագիտությունը, այնքան ինքը իր ունեցած գումարը էական չի, փոքր է, միջին է, մեծ գումար է, ինքը կարող է ավելի արդյունավետ ծախսել։ Սա մասին է եղել խոսակցությունը, բայց դա չի նշանակում, որ եթե մենք ունենք հնարավորություն 10,000 դրամի կենսաթոշակ ավելացնելու ապրիլի 1-ից, մենք դա չպետք է անենք։ Եթե ունենայինք 20-ի, 20-ի էինք ավելացնելու, ունենայինք 5,000-ի էինք ավելացնելու։ Այնպես որ եւ կներեք մի բան էլ էլի, այս ընթացքում կենսաթոշակները անընդհատ ավելացել են եւ 20 տարբեր տարիների ավելացել, բայց այդ ժամանակ ընտրություններին, ասենք, չգիտեմ, 2-3 տարի կամ ավել տարի է եղել։ Այդպես չի, որ ընտրությունների հետ սա կապ ունի։ Սա կապ ունի շատ ուղիղ մեր տնտեսական ցուցանիշների հետ։ Այս տարի հունվարին մենք էլի բարձր տնտեսական ակտիվության ցուցանիշներ ունեցել 7.6%։ Եվ եթե նորից բարձր տնտեսական աճ ունենանք, տարվա վերջում նորից աշխատավարձեր, կենսաթոշակներ եւ այլ մենակ դա չէ, մա շատ փող ունենանք, 300 դպրոց չենք վերանորոգի, 500-ը կվերանորոգենք։ Հնարավոր է պարգևավճարներից հրաժարվեք ընտրությունների նախաշեմին։ Այսպես ասենք շատ պոպուլիստական քայլեր են արվել։ Դա պարգևավճար չի, դա վարձատրության նոր համակարգ է եւ այդ վարձատրության նոր համակարգը ենթադրում է, որ նաեւ տնտեսական նոր իրավիճակը ենթադրում է, որ երկրում պետք է կենսամակարդակը բարձրանա, այդ թվում նաեւ եթե պետական համակարգում աշխատավարձերը ավելանում են, սովորաբար հետևից մասնավոր համակարգն էլ ավելացնում, որտեղ մասնավոր համակարգն է։ Նույնպես, այսինքն իրանք այս միմյանց հետևում են։ Հիմա օրինակ մասնավոր համակարգում շատ բարձր են աշխատավարձը պետականի համեմատ կադրերի արտահոսք կա, բնականաբար եթե պետական համակարգում բարձրանա մասնավորը, որպեսզի նորից շարունակի լավ կադրերին տանել, ինքն էլ է իր կողմից բարձրացնելու, այնպես որ ես վարձատրության նոր համակարգը եւ առհասարակ աշխատավարձերի բարձրացումը ինձ համար շատ նորմալ եւ շատ ուրախալի է, որովհետեւ մենք առաջին անգամ օրինակ դեկտեմբեր ամսին միջին աշխատավարձ ունեցանք իհարկե հարկերը մեջը 400,000-ը գերազանցեցինք, բայց իհարկե միջինը ավելի ցածր է տարեկան միջինը եւ դեկտեմբերը մի փոքր դեկտեմբեր պետք է դեկտեմբերի հետ համեմատենք, բայց մենք անընդհատ տեսնում ենք, որ Հայաստանում միջին աշխատավարձը ավելանում է եւ դա նորմալ է եւ դա լավ է, որովհետեւ իրար հետեւելով մի կողմից մասնավորն է անընդհատ հատվածը բարձրացնում պետականը հետևից, պետականը կբարձրացնի մասնավորը կբարձրացնի, հնարավորություն եթե լինի շատ լավ կլինի նվազագույն աշխատավարձ կարողանանք բարձրացնել, որը պարզ չէ, որ թե պետությունը օրինակ նվազագույն աշխատավարձը բարձրացնի, բոլորի համար է բարձրանում, այդ թվում մասնավոր սեկտորի համար, այնպես որ ես այս ամեն ինչին նայում եմ ոչ թե նախընտրական կամ ընտրական տրամաբանությամբ, այլ նայում եմ մեր երկրի տնտեսական զարգացումների համատեքստում։